Աշտվից միջև 10-րդ հիվը չէին կրակում, 10 տարի չէին կրակում, ինչ էին անում, պատրաստվում էին հարձակվել, որ 16 թվին գային կոտորեին նորից, մենք երկրորդ զիջումն ենք արել, մենք նույն զիջումը, որ արել ենք 94 թվականին, արել ենք նաև 16 թվականին, որտև 16 թվականի առավոտ արդեն ժամը 12-ին, մենք պետք է ազատագրեինք տարածքները, որ վերցել են մեր ձեռքից, մեր հայրենի հողը, ես էլ եմ արդեն այնքան են ասել, իմեցել այդ տարած բառը մտել, որը շատ սխալ բառ է։ Եվ գումարած մենք կարող ենք և Գյուլիստանը, և մի քանի այլ ուրեմն մեր հայրենիքի, մեր կորցրած գյուղերից հետ բերել, որպես պատասխան հարված։ Էլի մեզ կանգնացրեցին, էլի մեզ ասացին, լավ, այս անգամ էլ ներեք։ Չէ՞ որ սկսել էինք արդեն մեր պոստերը հետ բերել, չէ՞ որ սկսել էինք արդեն իրանք ջախջախիչ հարված էին ստացել, չէ՞ որ իրենց այդ հարձակումը կանգնել էր և արդեն մենք էինք, մեր տղաներն էին գնում առաջ, եկան ազատագրեցին դիրքերից մի քանիսը և այլն, մեկ էլ մեզ ասեցին, լավ, այս անգամ էլի խնդրում ենք հայեր, քանի իրանք այդ սահմանի գիծը չեն անցել, առաջ չեն եկեք կանգնեք։ Դրսից ասացին։ Այո, ի՞նչ ասացին, Մոսկվան չասեց։ Այո, էլի Հայաստանին խնդրեցին։ Էլի դրսից խնդրեցին, էլի մենք լսեցին։ Էլի Ադրբեջանի խնդրանքով։ Էլի Ադրբեջանի տեսանք։ Ես կարծում եմ դրա մասին բոլորը գիտեն, ուղարկի չգիտես ինչի, չեն ասում, դա էլ ոչինչ, կարևոր է նա, որ այն ինչ որ մենք կարենք զիջենք, մենք զիջել ենք, և զիջել ենք շատ էականորեն, հիմա մենք ենք զիջումները պահանջում։ Եվ կներեք, Արշակ ջան, հա, ես ինքս իմ բնավորությամբ քիչ ծայրահեղ մարդ եմ, հայ ազգապահպան հարցերում, ոչ մնացած ուրիշ հարցերում, և միայն իմ անունից եմ հայտարարում, անձամբ իմ անունից, ես համարում եմ, որ մենք հլը դեռ նաև էլի մեր հայրենիքի տարածքներ ազատելու խնդիր ունենք և պիտի դառնանք։ Չէ՞ մենք հանից, ով չգիտի ոչ։ Իսկ ինչպես եք վերաբերվում այն դիտարկմանը, որ Արցախը պետք է վերադառնա բանակցային սեղանի շուրջ, դա որքանով է իրատեսական։ Ես ասեմ։ Այո։ Ուրեմն Արցախը Հայաստանի մաս է կազմում։ Հիմա դրսի համար մենք ինչ ենք ասում, ոնց են արել երկու պետություններ, հա, իրավական ճանապարհով։ Արցախը չի ազատագրվել 150,000 Արցախի բնակչության կողմից, չէ՞։ Երաբլուրում կարծեմ Արցախի բնակիչներ չեն, չէ՞, մենակ թաղված, չէ՞։ Մեր հազարավոր զոհերը, տասնյակ հազարավոր զինվորները և այլն, որ գնացել են, կռվել են, սա հայության հարց է։ Սա արցվոց կարած, դու ասես, որ 144,000 հոգի պետք է որոշեն, դա գիտեք ինչ, դա ոնց որ պատասխանատվությունից խուսափել է նշանակում, ես այդպես եմ դա ընդունում, եթե դու ասում ես, ես չեմ իրանց տեղը որոշող, իրանք են որոշում, այո, որ իրանք պետք է բանակցային սեղանին լինեն որպես մասն կազմող Հայաստանի, դա ուրիշ հարց է, բայց ասել, որ իրանք պետք է որոշեն, նույնը, որ ասեմ Գյումրի, քանի որ ես 30 տարիա չեն կարում վերականգնել, եկեք թողեն գյումրեցիները քանի հազար հոգի են, չգիտեմ Գյումրին քանի հազար հոգի է, եկեք թող Գյումրի որոշիկ, մի գուցե ինքը ուզում է միանա Վրաստանին, հա, կհամաձայնենք մենք դες բանի հետ, որ Գյումրի որոշի միանա ասենք Վրաստանին կամ չգիտեմ Թուրքիային կամ մի բանի, հիմա նույն բանն է դա, եթե ասում ենք Արցախցին պետք է որոշի, նաև Արցախցին պետք է որոշի, բայց սա հայության, սա ազգային հարց է, ստեղ չի կարա Հայաստանը ձերքերը լվանա, դա կլինի դավաճանություն, դա կլինի քո վրա այս պատասխանատվությունը քսես Արցախցու վրա, այդ ուրիշ ասես, դե իրանք ուզեցին, դե տենց ստացվեց, դե մենք ինչ գործ ունենք, և այլն, և այլն, անկախ պետություն ենք, և այլն, դա չի կարելի, դա անընդունելի է, ժամանակին Հայաստանը երբ որ վերցեց իր վրա պատասխանատվությունը, հա, ասելով, որ մենք ենք որոշելու, դա ես չեմ համարում սխալ քայլեր, որտեղ դրանով ասվեց, որ Արցախը Հայաստանի անբաժան ուրեմն մաս է կազմում, եթե Հայաստանի նախագահն էր պատասխանատու Արցախի համար, և նա բանակցությունները վարում էր նաև Արցախի անունից, դա սխալ բան չէր, որտեղ դա հենց ապացուցում էր, որ Արցախը մերն է, իսկ հիմա առանձնացնել, այդպես մի հատ էլ առանձին սահման գծել, հերիքչի բերեցին, մի հատ էլ սահման դրեցին, հա, այս եվրասիական տնտեսական, չգիտեմ ինչ ակոչում, միության բանով, մի հատ էլ տամոժնի է, հա, դրեցին, բայց քիչ-քիչ սենց, քիչ-քիչ մենք իրոք այդ սահմանը սկսում ենք գծել, որը շատ վատ
ապագա կարող ունենա, ոնց որ Ուկրաինան, ոնց են այսօր ուկրաինացիք մոռացել Կիևսկի, Ռուսիա, այլն չէ, որ մի ազգին եւ այլն։ Այս կարան նույն բանը կրկնվի։ Ես այդ հարցը շարունակեմ, որպես 26 տարի բանակում ծառայած անձնավորություն, սպա։ Նայեք, ամբողջ խնդիրը գնաց նրանում, որ մենք կարողանանք շահկապենք Հայաստանի եւ Արցախի համատեղ պայքարը եւ դիմադրությունը արտաքին ուժերի եւ վտանգների։ Եվ դրա համար Հայաստանը դառավ Արցախի անվտանգության երաշխիքը։ Ունենք նման համաձայնություն։ Հիմա բարձացվում է նոր հարց, որին ես կողմնակից եմ, որ պետք է նաեւ ռազմաքաղաքական դաշինք կնքվի Հայաստանի եւ Արցախի միջեւ։ Դա ճիշտ կայն է։ Բայց պատասխանելով ձեր հարցին, կասեմ հետեւյալը։ Միանշանակ Արցախը պետք է լինի բանակցային կողմ, բայց միմիայն այն դեպքում, երբ որ բանակցային կողմի հիմնական բանակցողը դա Հայաստանն է։ Իսկ այն Հայաստանը բանակցում Ադրբեջանի հետ, Արցախը ներկայ է այդ բանակցություններին, եւ ցանկացած հարց, որը չի բխում Արցախի շահերից, Հայաստանը բնականաբար հարցնում է Արցախի համաձայնությունը, դա կլինի գաղտնի ձևով, առանձին քննարկումների շարունակ թե դա արդեն այլ խնդիր է, բայց ասել, որ Հայաստանը, քանի որ Արցախը չի ընտրել այս իշխանություններին եւ Հայաստանը իրանք չունի բանակցելու Արցախի անունից, դա ծայրաշչյան սխալ, կոպիտ սխալ, կոպիտ քայլ է, եւ սա նշանակում է Արցախին մենակ թողել թշնամու դեմ։ Դա չի կարա լինի։ Արցախը նույն հայրենիքն է մեզ համար, ինչպես եւ Շիրակի մարզը եւ Լոռու մարզը եւ մնացած մեր Հայաստանում գտնվող տարածքները, դա մեր հայրենիքն է, իսկ դա եթե մեր հայրենիքն է, ուրեմն դա մեր բոլորիս վտանգն է, եւ այդ վտանգին մենք պետքա բոլորս դիմակայենք։